Շվեդական Քյոնիգսեգ ընկերությունը հրապարակել է նոր տվյալ այս տարվա Ժնևի միջազգային ավտոսալոնում ներկայացված Քյոնիգսեգ Ագերա R մոդելի մասին։ Այն ժամանակ ընկերության ներկայացուցիչները հայտարարեցին, որ ավելի քան 1000 ձիաուշ հզորությամբ իրենց հիպերմեքենան ունենալու է խենթացուցիչ դինամիկ արդյունքներ։ Սակայն մեքենայի ամբողջական տեխնիկական ցուցանիշները շվեդները հրապարակում են միայն այժմ։ Մինչ այդ էլ սակայն պարզ էր, որ մեքենան ունի վիթխարի պոտենցիալ։ Համառորեն ցանկանալով գերազանցել մեր օրերի ամենաարագընթաց մեքենայի Bugatti Veyron-ի առավելագույն արագության ցուցանիշը, Agera R-ը ստեղծողները նրա վրա տեղադրել են հրեշավոր շարժիչ, որն ունի 940 ձիաուշ հզորություն։ Սակայն բիոէթանոլային վառելիքի օգտագործման դեպքում շարժիչի հզորությունը կարող է հասնել մինչև 1115 ձիաուժի։ Այժմ արդեն շվեդական կոմս Christian von Koenigsegg-ի անունով սուպերմեքենան կարող է ձեռնոց նետել Veyron-ի։ Համեմատության համար նշենք, որ Bugatti Veyron-ի ամենաարագընթաց տարբերակ Bugatti Veyron Supersport-ի շարժիչն ունի 1200 ձիաուշ հզորություն։ Սակայն միայն ձեերի երամակի ավելացումը բավական չէ Veyron-ի հետ մրցարշավելու համար։ Այդ նպատակով մեքենայի կառուցվածքում օգտագործվել են կարբոնի, ալյումինի և պլաստիկի պես ժամանակակից նյութեր, որոնց շնորհիվ մեքենայի քաշը կազմում է ընդամենը 1330 կիլոգրամ։ Նոր հիպերմեքենայի մոնոկոկը և անգամ վառելիքային բակը ստեղծված են ալյումինե ներդիրներով կարբոնից։ Ինչ վերաբերում է բակին, ապա այն ինտեգրված է Agera-ի հենց թափքի մեջ։ Արդյունքում դինամիկ ցուցանիշներն ավելի քան տպավորիչ են։ Բիոէթանոլի դեպքում Koenigsegg Agera R-ը 0-ից 100 կմ/ժ արագությանը հասնում է ընդամենը 2.9 վայրկյանում, 200 կմ/ժ-ին ընդամենը 7.5 վայրկյանում, իսկ առավելագույն արագությունը կազմում է 390 կմ/ժ։ Ընկերության ներկայացուցիչները ներկայացրել են տեխնիկական ևս մեկ ցուցանիշ, որն այնքան էլ հաճախ չէ հանդիպի մյուս ավտոարտադրողների մոտ։ 0-ից 200 կմ/ժ արագանալու, իսկ այնուհետև արգելակելու և լիովին կանգ առնելու համար մեքենայից պահանջում է ընդամենը 12.7 վայրկյան։ Դա իհարկե նաև մեքենայի կերամիկական արգելակային սկավառակների արժանիքն է։ Սակայն իր այս հիանալի ցուցանիշներով հանդերձ Agera R-ը կրկին զիջում է Bugatti-ին։ Բայց արդարության դեմ չմեղանչելու համար պետք է նշենք, որ Koenigsegg Agera R-ը առայժմ հանդիսանում է եզակի այն մեքենաներից մեկը, որն այդուհանդերձ կարողանում է ձեռնոց նետել անհաղթելի Bugatti-ին։ Christian von Koenigsegg-ը համառորեն շարունակում է պայքարել աշխարհի ամենաարագընթաց մեքենայի տիտղոսի համար, սակայն առավելությունն առայժմ Bugatti Veyron-ի կողմն է։ Առայժմ ոչինչ հայտնի չէ նաև մեքենայի գնի մասին, սակայն ենթադրվում է, որ նրա արժեքը պետք է առնվազն 1 միլիոն եվրոյից քիչ չլինի։